Հայ եկեղեցու հայրեր՝ Պողոս Պատրիարք Ադրիանոպոլսեցի, Խրատի թանգարան։ Գլուխ Ի-ե, համբերություն։ Ա. համբերությունն ու արիության այն զորությունն է, որով դիմակայում են անսուրբ սկրպքերին։ Սա ոչինչ չի ավելացնում այն գործողություններին, որոնք կատարում են մարդու ներքին ու արտաքին գործարանները։ Այն միայն մի զորություն է, որը բնավորված է զսպելու և արգելելու համար այն ամենը, որը խոհեմությունը չի թույլատրում կատարել։ Խոհեմությունը կատարելի ու խորշելի բաներն ընտրելն են, արիությունն իր գործ դնելը, իսկ այն զորությունը, որ դիմադրում ու խանգարում է կատարել խոհեմության կողմից արգելվածը, կոչվում է համբերություն։ Ուստի համբերողը բուրն կրքերի վրա տիրող է, իսկ անհամբերը կրքերից հաղթահարված ու տկար։ Եվ խորհրդաբար կոչվեց համբերություն, այսինքն համբերողություն, որովհետև երբ բարկության կիրքը սրում ու տաքացնում է արյունը, նրա քաղցությունը կծու և ծառը համի է փոխարկում, քանզի ինչպես փորձով հայտնի է, երբ քաղցրահամ որևէ բան սաստիկ եռում է, կծու և դառնահամ է դառնում, իսկ համբերող մարդու կիրքը հանդարտվում է և արյունը զովանում ու նորից ստանում է առաջին բնական քաղցրահամը, այդ պատճառով էլ այս սորությունը կոչվեց համբերություն, իսկ այսինքն համբերողություն։ Բ. համբերողից բացի ոչ ոք չի կարող հաղթել աշխարհի դժվարություններին, և անժուշկալից տկար ոչ ոք չկա, որովհետև չկա այնքան ծանր ու դժվարին բան, որին կատարյալ համբերությունը չհաղթի, և ոչ թեթև մի բեռ, որն անհամբերությունը չծանրացնի, որովհետև որևէ դյուրում բռնալի բան համբերության պակասի դեպքում անտանելի է դառնում։ Ուստի անհամբեր մարդն ամեն ինչում տաղտկանում, խռովում ու հուսահատվում է, և ոչ միայն ինքն է տանջվում, այլև ամենքին տանջանք պատճառում, այդ պատճառով էլ ամենտեղ անարգ ու դժվար է։ Գ. դժվարություն պատահելու ժամանակ արդյոք մեկ ինչ է շահում անհամբերությամբ, եթե ոչ ավելի մեծ վշտեր։ Եթե դժվարությանը համբերեր, վշտերը կդառնային վիշտ լինելուց, քանզի բազում անգամ անհամբերությունը սին պատկերացման միջոցով դժվարությունը երևակերպում, այնտեղ, ուր դժվարություն բնավ չկա, կամ սակավը շատացնում ու փոքրը մեծացնում է, նմանվելով խոշորացույց ապակու, որ լուն փիղ է ցույց տալիս կամ մելամղձության ախտից տարապողի, ով չեղածը եղածի տեղ է դնում, ուստի շարունակ տանջվում է նա, ով համբերություն չունի։ Թ. մարդ չի համբերում նրան, ինչ նրա կամքը չի հաճում։ Եթե ամեն ինչ մարդու ուզածով լիներ, արդարև նրա կամքը կհաճեր, կհավաներ ու կմիաբաներ դրանց, և այդժամ պետք է չէր լինի, որ մարդը համբերության կարողությունն ունենար, իսկ այժմ կա համբերության կարողությունն իբնե տպված մարդու կամքի մեջ։ Ուստի աշխարհում պիտի լինեն մարդու կամքի հաճությանը ներհակ ինչ-ինչ գործողություններ կամ պատահարներ դրանց համբերելու համար, և քանի որ ամեն կարողություն իր ներգործության առարկան ունի, ապա համբերության կարողությունն էլ իբրև իր ներգործության առարկա ունի մարդու կամքին հակառակը վշտերն ու նեղությունները։ Ուստի ով չի կամենում կրքերին համբերել, թող աշխարից վերացնի բոլոր հակառակ ներգործություններն ու վշտերը, իսկ եթե սրա կարողությունը չունի, թող անի այն, ինչ կարող է, այսինքն դժվարություններին համբերի։ Իսկ եթե չի հախորժում համբերել, անհամբերն ինքը կվերցրի աշխարից, որ չի կամենում հնազանդվել տիեզերքի ընդհանուր կարգին, որ բաղկացած լինելով ակնդեմ է ուղություններից, ակնդեմ մեր գործությունները առաջ բերում։ Ե. համբերությունն այնտեղ է երևում, ուր մարդուն անցանկանալի բաներ պատահում, հիվանդություն, ծախորդություն, չքավորություն, անպատվություն, նաև սիրելիների մահ, և սրանց նման այլ վշտացուցիչ դիպածներ։ Արդ. սրանց մի մասն աստվածային կարգադրությամբ է լինում, մի մասը մարդկանց պատճառով, մի մասը այլ մեկի կամքից կամ անզգուշությունից է առաջ գալիս։ Ասա, ո՞վ անհամբեր, որ սրանից
ում վրա է արժան բարկանալ, որովհետև անհամբերությունը բարկությունից է առաջանում։ Եթե բարկանում ես բնության հեղինակի վրա, որն Աստված է, թե ինչու է թույլ տալիս, որ այս դաժան պատահարները գան, հակառակվում ես քո առաջին։ Եթե բարկանում ես քեզ վիշտացրած մարդկանց վրա, ուրեմն հարկադրված ես բոլոր մարդկանց դեպի քո կամքը հակել, որ քո կամքին հաճելին անեն, իսկ սա ակնկալելի է, որովհետև մի հոգին կարողություն չունի շատերի կամքը նվաճելու և հնազանդվելու իրեն, մանավանդ որ քեզ է պատճառում նվաճել նրանց կամքից և հնազանդվել։ Իսկ եթե քո անձի վրա ես բարկանում, որ քեզ չարի քաստրեց, ահա ինքդ քեզ ես ոգորում, և սա անհնարին հիմարություն է։ Ուրեմն, ինչ որ կամքի հակառակ ես կրում, պարտավոր ես կամովին համբերել։ Զ. Անհնար է, որ մարդը վտանգից ամենևին զերծ մնա, քանի դեռ այս կյանքում կենցաղավարում է։ Ուստի արկածներ հասնելու ժամանակ պետք է արիաբար տոկալ ու համբերել և իբրև անդրդվելի վեն այս կյանքի ծովի փորձությունների ալիքների բշրել ու հետ դարձնել, որովհետև ավելի լավ է տառապանքներին համբերել ու ապրել, քան համբերել բարքով ու զատվել ու մահվան հանդիպել։ Է. Մարդ պիտի համբերություն ունենա ոչ միայն իր չարի համար, Շահի, այլև աստվածասիրության, եղբայրասիրության ու ազգասիրության, քանզի մարդ կա, որ գիտի համբերել միայն իր օգտի համար, իսկ ուր որևէ շահ չունի, թեկուզ շատերին օգտակար լինի չի կամենում համբերել, բայց պետք է համբերել աստվածասիրության համար, երբ Աստծո անվան փառավորման հույս կա եղբայրասիրության համար։ Երբ դրանով քո եղբորն օգուտ ես տալիս և ազգասիրության համար, երբ ողջ ազգը բարեհամբավ է դառնում, քանզի անհամբերությամբ պատահում է, որ Աստծո պարգն է խափանվում, պատահում է, որ քո եղբայրը սայթակում կամ կործանվում է, երբեմն էլ ողջ ազգը պախարակվում կամ վնասվում է, ուստի պետք է ճանալ համբերություն ձեռք բերել վարձատրվելու համար այստեղ և հանձերձյալում։ Ը. Համբերությունն առանց որևէ սանձի, պարկության, անբան կիրքը, բանականության, հնազանդության տակ է դնում։ Նա մի գեղեցիկ օրիորդ է, ով ընդառաջ է ելնում ամեհի առյուծին գազանացած պարկությանը և դեմքի գեղեցկությամբ, կերպարանքի բարեձևությամբ, խոսքերի անուշությամբ ու ձայնի վայելչությամբ, ես ու հանդարտ դարձնում կարգ չհասկացող գազանին, ավելի լավ, քան երկաթե կապանքներով։ Ով կարող է համբերության պատողներն իմանալ, եթե ոչ նա, ով գիտի համբերել, քանզի ինչ չար առաջ չեր գա բազմագույլ ամեհի գրքերից, ասես ծովի միմյանց բախվող ալիքներից, եթե համբերությունն իբրև ապառաջ վեմ չխորտակեր նրանց ուժը։ Համբերողի այս հաղթանակն ընդդեմ ամեն դժվարության ու կրքի մեծ ու բերկրալի է, որովհետև նա, ով մտաբերում է վտանգը, որից համբերությամբ ազատվեց ցնցալի տոն է կատարում, ուստի եղիր համբերության ծառան, որպեսզի բարկության ծառայությունից ազատ լինես, իսկ ով ծառայում է համբերությանը, բոլոր կրքերը ծառայում են նրան։ Թե ընդհանուր բնությունը քաջավարժ դաստիարակ է, անհամբերին համբերության բերելու և խոսելու ու գործելու ժամանակը խոհեմ խորհրդով ընտրել տալու համար։ Ամեն ինչ չէ, որ ամեն ժամի կարող է լինել, մի բան պիտի այստեղ այ և այժմ լինի, մի ուրիշն էլ մի այլ տեղ և այլ ժամանակ, ուստի ով խելամուտ չէ սրանց ընտրությանն ու հանգամանքներին, ոչինչ չի կարող կարգին խոսել կամ գործել։ Տես, թե ծառերն ինչպես գիտեն տերև, վաղի կուպտուղ տալու ժամանակը և հավերը ձուածելու, թուխ սնցնելու և ծաքեր հանելու, իսկ եթե սխալ ժամանակ են կատարում այն, ինչից կարգված են բնության կողմից հաստատուն օրենքով, խեղվում ու չքանում են,
արդարև սովորին համբերել, ով մարդ եւ պահել բնական բնության կարգը, որպեսզի անզգա ու անբան արարածներից ավելի անզգա ու անբան չերևան։ Ժ. Շատեր նոտարների դառը նախատինքների վախից համբերում են, բայց բարեկամների ծանր թվացող խրատական խոսքերին սիրուց մղված են, չեն համբերում։ Սրանք նման են դիվահարի, ով բանտապետի հանդեպ վախից զգաստանում է, իսկ բարեկամի ցուցաբերած սիրուց կատաղում, երբ պետք էր առավել համբերել երիներին կամ օտարներին, քան օտարներին, և թող ոչ ոք չասի, թե կամքին հակառակ ստիպված է օտարին համբերում։ Արդարը, եթե վայել է օտարին համբերել կամքին հակառակ, ապա առավել ևս վայել է համբերել բարեկամին կամ ովին ուժերությամբ։ Եթե ոչ կամավորի առաջ գիտես խոնարհվել, ինչու ես կամավորից նահանջում, ուրեմն պարզ է, որ սեր չունես, ուստի բոլոր արարածներից էլ անարգ ես, որովհետև չկա արարած, որ իր նմանի հանդեպ սեր կամ մղում չունենա, տես ինչ հետին անարգության, ես ասել ով անհամբեր։ Ժ.Ա. Այնինչ ամենքը գովում են և ունենալիս պարծենում, բարի ու օգտակար է, որովհետև անկարելի է, որ բոլորն են խաբվեն ու սխալվեն, իսկ արդհամբերությունն ամենքը գովում են և պարծենում, թե ունեն նույնիսկ անհամբերները, նշանակում է բարի և օգտակար է մարդկանց։ Եվ ուրեմն, ով չգիտի համբերել այն նեղությանը, որին պետք է համբերել, անխոհեմ է և մեղադրության արժանի, որովհետև անխոհեմությունն է բարի ու օգտակար, որևէ բան մերժելը և մեղադրության արժանի սեփական պարտավորությունը չճանաչելը։ Ժ.Բ. Ծանր հիվանդությունները բուժելու համար աշխարհում ոչ մի տեղ այնպես զորավար չհամարվեց, ինչպես համբերությունը, որովհետև անպիտան էին դառնում բոլոր դեղերն ու բժիշկների հնարները, եթե հիվանդն անհամբեր էր լինում բժշկի պատվերները պահելու մեջ, ուստի համբերությունն է գործի պսակիչը, և ով ծախաղակի դիպվածներին համբերում է, վերջում հաջողակ ելք ու հանգիստ է գտնում։ Ժ.Գ. Իմաստունների քաջահանճար խորհրդատությունները հիմարություն կհամարվեն, եթե նրանց չընկերանար համբերությունը, որպեսզի իմաստուններն իրենց մտածումների իգործ դնեին, սպասելով հարմար առիթի ու ժամանակի։ Ուստի անհամբեր մարդը, թեկուզ և նրբամիտ ու խորուրդ լինի, հիմար է, որ և ոչինչ չգիտի, որովհետև չի կարող իրականացնել այն, ինչ նախապես մտածել է։ Ժ.Դ. Շատերը կարող էին հանել իրենց բաղձանքներին, եթե իմանային համբերել որքան պետք էր, ինչը որպես լավ ուղեցույց անշեղ ճանապարհներով կառաջնորդեն նրանց դեպի նպատակակետը, իսկ անհամբեր բարքով ընթացքի մեջ շտապելով ճանապարհը կորցրին և ծուռումուռ անել շավիղներում, դեգերելով չկարողացան հանել իրենց բաղձանքների նպատակին։ Ժ.Ե. Չկա ավելի զորեղ բարեկամ, որ կարող է մեկին նեղությունից ազատել, քան համբերությունը։ Շատերը տառապանքի մեջ ընկնելով համբերությունն իրենց զորովիկ չունենալով, վհատվելով, հուսացվեցին ու կյանքից զրկվեցին։ Եթե սրանք իմանային հույսով համբերել, կարող էին տառապանքից ազատվել և վշտերը մոռանալով կուրախանային կենդանի արարածների հետ, բայց արդեն մեռելների հետ են։ Ժ.Զ. Աշխարհում շատ բան կա մարդու կյանքը պահպանելու համար, սակայն ոչ բոլորն են նույնքան կարևոր։ Կան բաներ, որոնք եթե պակասում են, մարդու կյանքը տակավին պահպանվում է, թեև ոչ վայելչաբար, օրինակ աղը, յուղը, միսը, գինին և այլն։ Բաներ էլ կան, որոնք եթե պակասում են, պակասում է և մարդու կենդանությունը, դրանից են օրինակ օդը, ջերմությունը, հացը, ջուրը։ Այսպես էլ մարդուն պետք են բազում առաքինություններ, որոնցից մի քանիսը, եթե պակասում է, մարդը կարող է մարդ լինել, թեև ոչ կատարյալ, օրինակ իմաստությունը, արիությունը, առատաձեռնությունը, սվարտախոսությունը և այլն,
Բայց առանց համբերության մարդը չի կարող մարդ լինել, որովհետև համբերությունը մարդուն այնպես է պետք մարդավայել ապրելու համար, ինչպես օդը, հացն ու ջուրը, ինչպես կենդանի մնալու համար։ Ուստի ով չգիտի համբերել, չգիտի նաև մարդավայել ապրել։ Համբերությամբ սպասեցի տիրոջը, եւ նա նայեց ինձ ու լսեց իմ աղոթքը։ Սաղ լթը մեկ։ Հայ նրան, ով կորցրել է համբերությունը, Սիրակ B16, ով մինչև վերջ համբերի նա կփրկվի, Մաթեոս J22։ Ձեզ համբերությունը պետք, որպեսզի Աստծո կամքը կատարելով հասնենք նրա խոստմանը։ Եփր J36, կարդաց Բալյան Ջորջը։ Աստուծո, եւ փրկչիս մերու Հիսուսի Քրիստոսի, ընդ ձեզ ընդամենես յա։ Ընկալկեցու
Եվ որ ամենակալի, վայել է պարք
իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիդյաս հավիդենից, ամեն։ Yes, Havidenis.